Բարև հայր, դուք գտնվում եք հարդ Deep Space ալիքում, ձեր հետա հարդ, ու այսօր խանք զոմբի ֆրոթեր իդեք, առաջի սերիան տեսակ, մի անգամից ուզում եմ ասեմ, որ եթե ուզում եք դուրս գա հաջորդ վիդյոն, ուրեմն ավակ ասեցի 10 լայք, 3 կամ 5 կամ 10, չգիտեմ լայք, բայց ասեցի մի վիդյո էլ եմ փորձում, հաջորդ սերիայի համար խնդրում եմ ավակենք 10 լայք, 10-ից 15 լայք, ու դրանից հետո դուրս կգա մյուս վիդյոն, հիմա էսի մի հատ էսի չենք խաղացելը, մի հատ ստարտ տանք, ասի մենի մի հատ նավսյակ 2 հատ վիդյո լինի, որ կանանանք, յո, էս ինչ ավտոմատա, ավտոմատ, արա 60 հատ է գրակում անասինը, էս ուր, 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 Կալաշա, կալաշի ձենն էլ է իրականում սենց, արա մեկ ուզում աղթի, հեկե կարյալ, ինչ ես կողիտ, ուրո, ախ համբալ, Այկի ճակատարվում ճողավոր, լխկում ենք բոլորին, վիպելենը կրեցինք, միսյոն քոլբակ, ախորը աշկս դուսը գալի մրմրումը, աբուղը, այս ինչ եղա, դա, միած ստոպ տանք, այսի մյուս վիդյո մսել եղավ առաջինում, լավ, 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 սկսեցինք, կակ, կլե անոտում կակ, այս չեմ կարա խաղամ արա, այս չեմ ար, այս իլը մի ատե, բում շակալակա, այս իչի պոխում արա, լավ չեք այդ տաղա, լավ չեք արյա, բերում այդ տաղա ես ով է, մարը, լավա լուրջ ես ասում, նխկին մեկին, ախ, աղջի եմք էլ, անչեր տենում անասում էր, հանգիս թողեք ինձ, պամագի իտե, պասի իտե, որեցի շատ են, անասում էր, խպին վերջա, դը, առաջին կրվել ներայ աղպեր մեր, որեցի բարդ խաղա, արդեն բարդա, լավլի իկս էսի խաղա, հլկայնի պիստոլետով, պիստոլետո, մատ, մի ուդար գլխիցը թողան ոնասում, լավ, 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 չէ չէ կարելի ինձի, ինձի նեղասնել չի կարելի, բլին, նանա, կարա, նարա հենց միացրին վիդյոս նորից ռենք լամբերեց, ռես թող, Уродность. Лавчи, че он нас? Այդ են ժողովուրդ, խզարում ենք, այս 2 վիդյոներում, եթե դուրս գա, այս վիդյոն 10, մյուսում
առաջին վիդեոում էլ 5 դուրս կգա երրորդ սերիան։ Ես ասեմ, նկարեմ, որ տենակ երկուսն էլ, որ վիդեո եմ քցել։ Ստարտ։ Անցանք նորից առաջ։ Չգիտեմ, կարող եմ ինչ-որ մեկի հետ խաղամ։ Արա, այս ընկերոջ չեն էլի, արա բանացում։ Դի ընկերոջը սպրիկրիվա տանը, մեն այն անասունը։ Սպրիկրիվա տեմ անում արխային։ Վախ ես անասում։ Ոչ թե չվախես, այդ չվախցեն եք այդ տեղ անգերների։ Երթակ սևան կլողնակ, հետո կգա կասեք։ Որոշի շոտ եմ, բլին։ Բլին չպիկ։ Հեսա իմ ընգերոջը կստանեմ։ Բարդ հարը, անգեր ճամմատի ներ, ինչ, հազի որո, անասնի վրա 28 կյանք են է թող է, լխկելու էին, այս խաղմար չոտքի պրիկրիվատ պտի մենակ անամ, միատը պրիկրիվատ անայնք, թե, արեք միատը պրիկրիվատ հլը, ու հետո չգիտեմ, որ այս խաղը ուժե ինձ ներվայն ասնում է գնալով։ Ու թոքու պտի խպեմ։ Դավայ։ Ուղեղը ծվրվավ։ Այս անասունի։ Պտի գխներիս կարոչի թողըմ։ Երկու ատարը գխիլ եմ կպե։ Ուղեղը ծվրվավ։ Ահա, գլխներից եմ, հաղ, գլխների։ Որ այս իշկան գլխներից պտին։ Ուղեղը լխտվա։ Ութից ութը։ Ահա։ Ես էլ սենց, անցանք առաջ։ Բում շակալակա, մի ատել փորձենք։ Ես դաշտը մի ատել էինք փորձե։ Ես անգամ էլ նորից ենք փորձում, բայց ես անգամ ներվայն ասած եմ ես խաղում։ Չխպես! Կրելու եմ! Որ այսի չի սատկելը? Ավել շուտ կրվելու եմ! Անա շուտ է թում։ Որա, կենթանի, ոչ խար անասում, ոչ խար անասում, կենթանի։ Ող, բլին, անասում, անասում, անաստված, հոմբալերը։ Զիլմ է ձենքը զարա, դու զեք պճեք, արա, այդ կան պողը ընտվե, անասում էր։ Պլյուս։ Այդի բանով չուկա, ու մա տաղլին բացի դե, այսի կարամ արնեմ ես, օքեն, դավայց դյարա, այս ռանով ենք խաղում եք եքստը, սնայպերսկի վինտով կովարա, խզար եմ այդ տաղա, ախ, բլյայց, հե, դավայ ես համաձայն եմ ամեն պայմանի, վինտով կ
կարողա տինտովկա չանենք, առաջա չենք հայոցին։ Տինտովկա տվեկա դիտը։ Տինտովկեն փաստորեն չեն դրե։ Էդել է դնովի։ Սյո անցանք եսել, որոշ շաներ էլ կան։ Ես շներին սիրում եմ, անասում էր, բայց դուք կրից շներ եք, ներող ապեր, դուք լավ շներ եք։ Կյար ես անասում իմ պրիգրիվատ արա։ Լխկում ենք սենատ ժողովուրդ, եսի վերջին նայց ենք խաղում ուսյո։ Այս սերիայով, սյո։ Ախ, անասում կենթանի, արա վաղ կթար։ Կրբանք եսի։ Արա շատ հզոր են ժողովուրդ։ Չէ։ Չգիտեմ, լավ լմի սերիա էլ կնկարեմ, եթե լայքերը լինեն, պակա-պակա լայքեր դրեք, բաժանորդագրվեք 100 գիմսպեյի սալիքին, մինչ հաջորդ սերիա, հաջորդ սերիան կհելնի, կրկնեմ նորից, եվ որ առաջի վիդեոմ հավակվի գոնե 10 կամ 5 լայք, իսկ ես վիդեոմ 10, հետո կելնի հաջորդ սերիան, կամ ես խաղի, կամ էլ ինչ որ ուրիշ խաղի, ոնց որ դուք կցանկանաք, պական էր, լայք է դրեք, բաժանորդագրվեք,